Եթերում իմ հյուրն է Էդգար Էլբակյանը, բարև ձեզ Էդգար, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես երեք շքերթեր եւ այսպես ասած Նիկոլի կարևոր հաղթաթղթերից մեկն էր։ Ինչ էր իրենից այդ շքերթը ներկայացնում, ինչ սուտ կար այդտեղ, ինչ ամոթ կար, ես վստահ եմ, որ դուք նաեւ ծանոթ եք Ռուբեն Վարդանյանի հայտարարությանը, կոչին, ինչ արեց, ինչ շահեց, ինչ տեղի ունեցավ, խնդրեմ։ Մեր լավ ավագ ընկերներից, գործընկերներից մեկը Արցախից Նորա Հասրացյան, բազմամյա ռազմական լրագրող, լավ հիշեցում էր արել, որ 92-ի աշնանն էլ Ադրբեջանում Էլչիբեյն էր պարատ կազմակերպել, հա, բայց էլ նա պատերազմող երկիր էր, ի վերջո այդ պարադի մասնակիցները հետո շագում մարշ եկան Ղարաբաղ։ Ես ավելի տխուր դեպք կուզեմ հիշեցնել, շատ ավելի տխուր, այսինքն մեր համար տխուր էլի, օրին զուգահեռի առումով։ Դա Վրաստանն է 2008 թվականին։ 2008 թվականին Վրաստանում օգոստոս ամսվա վերջին, այսինքն Ռուսաստանի հետ պատերազմից մի 3 շաբաթ անց կազմակերպվել է հաղթանակի շքերթ։ Բացեք ինտերնետում նայեք, Պարադ Պաբեդի 2008-ի օգոստոսին կորցնելով այն տարածքներ, որ իրանք համարում են իրանցն է։ Աբխազիա, Հարավային Օսիա եւ այլն։ Այսինքն աստվածին պարտվածի։ Հա, հաղթանակի շքերթ։ Հաղթանակի շքերթ, Սաակաշվիլի օրը։ Պարտվածի բանը, հոգեբանական բան կա, այսպես։ Ինքը գիտեք, ոչ թե այդքան հոգեբանական է, ինքը շատ ավելի տխուր բան է։ Այս տեսակ իշխանությունները, լավ հիմա Սաակաշվիլի երնել ընդե անցած կենտրոնանակ մեր վրա։ Իրանք ինչ են փորձում անել։ Իրանք փորձում են այն ինչ որ մենք համարում ենք պարտություն մեր նորմալ հայկական ինքնության տեսանկյունից, իրանք փորձում են սրա լրիվ հակառակ մի հատ ինքնություն սարքել, որտեղ դա կլինի ոչ թե պարտություն, այլ հաղթանակ։ Իրանք ինչ են ասում սեպտեմբերի 19-ը մեր անկախացման օրն է։ Մարդ էսով հանկարծ մոռացել է, սեպտեմբերի 19-ը Արցախի ժամանակավոր այդ հայաթափման մեկնարկի օրն է, մեկօրյա պատերազմի ադրբեջանական ագրեսիայի։ Իրանք ուզում են ցույց տալ, որ իրական Հայաստանը ճակերտավորեն, ինչ որ իրանք են կոչում իրական, այդ այն Հայաստանն է, որը ազատագրվել է այն նախկին Հայաստանի լծից։ Դրա համար ասում են Ղարաբաղը այդ вообще մեր հետ ինչ կապ ուներ, այդ ռուսների դրած վսկապներ մեր վրա։ Իսկ եթե դա վսկապ էր, հիմա վսկապը չկա, ուրեմն հիմա ազատ ենք։ Իսկ եթե ազատ ենք, ուրեմն հաղթանակ ենք տարել, այտենց ոնց ազատվեցինք։ Ասում եմ մենք զոհերը հոիզուր չեն անցել։ Տեսեք, իրանք սկսում են սխալը թույլ տվին, այդ մինչև այսօր խարանա մնացել ինչ որ չափով իրանց վրա այդ կնոջ հայտնի արտահայտությունը, չէ, անուն ոչնչի։ Հիմա ինքը այդ փոխել է։ Ինքը անձամբ ասում է այդ զոհերը նրա համար էին, որ Հայաստանը իրական անկախություն ձեռ բերեր։ Ինքը մի ասեք, էլի ասեք Նիկոլը, որտեվ ինքը հասկանում են, հա, Նիկոլը։ Չեմ կարծում։ Չէ, դե գոնե մեր հերոսատողները։ Էնպես որ մենք ոչ թե գործ ունենք ինչ որ պարտվածի բանի հետ, ուղղակի խեղված հոգեբանության, այլ մենք գործ ունենք պարտության նորմալիզացիայի եւ նոր տեսակի առողջություն այդքան էլ ղորդ եւ նոր տեսակի ինքնության կառուցման հետ, որտեղ այդ ամեն ինչը հաղթանակ է, պարտություն չի։ Դե ոնց որ գլուխը ցավ է, գլուխդ կտրես, ասես գլխացավը բուժեցի, կամ բան ինչ է լինում, կյանքի բերումով կամ ինչ որ անձնական հանգամանքների բերումով ոչ այնքան նորմալ վարքի տեր կանայք, որ ասենք իրենց երեխաներին շփրտում են եւ հերթական մի սիրեկանի հետ շարունակում են կյանքը վայելել եւ դա իրանց համար ազատվել է։ Իրանք ազատվեցին բեռից, բայց նորմալ աշխարհընկալման նորմալ բարոյականություն տեսանկյունից դա ազատվել չի, դա խայտառակություն է։ Հիմա էսա ավելի լավ զուգահեռ իդեպ դժվար է գտնել, քան այս անբարոյական կնոջ եւ լքված երեխայի օրինակ։ Հիմա Հայաստանը, Ղարաբաղը այդ օրինակներն են այս ներկա ռեժիմի օրոք։ Բայց զորահանդեսը մտահոգիչ է, գիտեք ինչի, ասեմ։ Իրանք զորահանդեսով, որը մենք բոլորս գոնե լավ հասկանում ենք, բայց երբեմն դժվար է մեզ համար կամ չեն կարողանում նորմալ նաև տեղ հասցնել մեր ասածը, որ սա իրական խաբկանք էր։ Մենք 20 թվականի պատերազմը չենք պարտվել զենքերի պակասից։ Նեղ մասնագետ լինելու կարիք էլ չկա։ Կարիք կա ուղղակի հիշելու բաներ, որոնք դե քիչ թե շատ ով էս երկրից է, չափահաս է, հիշում է, գիտի։ Որ օրինակ մենք ունեցել ենք Իսկանդեր կոչվող զենքը, որը հրաշագործ զենք չի, հրաշագործ զենքեր չկան աշխարհում։
Իդեպ այդ իրանց բայրակթարն էլ հրաշագործ չէր, ով չի հավատում, թող նայի ուկրաինական ռազմաճակատ, տեսնի վերջի անգամ երբ է այնտեղ բայրակթարը ինչ-որ լուրջ խնդիր լուծել։ Դա ծանրաշարժ, մի շատ մեծ, նորմալ հոբ համակարգի համար հեշտ բացահայտվող բան է, զինատեսակ է։ Դրա համար Ուկրաինայում էլ վաղուց ինքը տենց հրաշքներ չի գործում։ Անդե ավելի էժան $1000-2000 ATS-ներն են հիմա 2 հարց լուծում։ Այսինքն Իսկանդերը այո հրաշագործ զենք չէր, տենց զենքեր չկան, բայց ինքը լուրջ զենք էր։ Օպերատիվ գծիկ մարտավարական, կամ հիշում եք այդ բանը, իրական պատմություն, որ անեկդոտ դարավ օպերատիվ մշակութային բան էր, զինատեսակ էր։ Կրակել է, չի կրակել։ Հիմա այսինքն ստե խնդիրը զենքի պակասը չի։ Էլ չասած, որ եթե մենք տան զենքի պակաս ունեինք, Ալիևը այդ ինչ միլիարդների մասն է խոսում, որ այսքան միլիարդի զենք ենք մենք բան արել, արգրավել։ Կամ լավ, եթե զենքի պակասի պատճառով ենք պարտվել, ինչի են բոլոր պրոիշխանական, պրոնիկոլական քարոզիչները իրանց դեմքերով, ֆեյքերով, բոտերով, երբ որ պետք է արցախցիների հանդեպ ատելություն տարածել, գալիս են Facebook-ներում գրում են, ասում են, այդքան զենքը մենք ձեզ տվել էինք, թողեցիք։ Այդ ինչ զենք էր բա։ Որտեղից այդ զենքը։ Այսինքն զենքը եղել է, դուք չեք տվել իհարկե Հայաստանի Հանրապետությունն է տվել, ձեզնից շատ առաջ, բայց զենքը եղել է նույնիսկ 23 թվականին, այո, այդքան մասով ճիշտ է։ Բայց ոչ թե արցախցիներն են դա հանձնել, այլ ուղղակի սովամահության շրջափակման դատապարտված մարդիկ չունենալով Հայաստանից աջակցություն, ինչ պետք է անեն, մինչև վերջի մարդը չէին մեռնելու։ Մեկ օր պատվո մարդ են տվել։ Այսինքն այս զենքերը հիմա իրանք որ բերել են, սրանով իրանք չեն լուծել մի խնդիր, որը առաջ կար։ Ընդհակառակը իրանք դրանով քողարկում են այն իրական խնդիրը, որը կա։ Իսկ իրական խնդիրը, որ իրանք չունեն կռվելու կամք, որպես երկրի քաղաքական ղեկավարություն։ Դու ինչքան ուզում ես զենք բեր, այդ խնդիրը չի լուծվելու։ Ֆրանսիան էլ շատ զենքեր ուներ 1941 թվականին։ Մեկ ամսում ուղղակի ջախջախիչ կերպով կապիտուլացվեց Գերմանիային։ Մտան Փարիզով քայլեցին գերմանական զորքերը, ողջունողներ եղան շատ, Փարիզի բարերում, կաֆեներում այդ օրը էլի տեղուդադար չկար, ոչ մեկի վեճին չէր, որ երկիրը օկուպացված է, իսկ դա էլի գալիս էր երկրի ղեկավարությունից, որտեղ նորմալ քաղաքական կամք չունեին։ Չես համեմատի սրանց հետ իհարկե, բայց երևույթները նման օրինակ են, զենք ունեին ֆրանսիացիք։ Իսկ քաղաքական կամքի խնդիրը այդ իրանք փորձում են սրանով ծածկադմփոց անել։ Հիմա ես այսպես պարզ, մի քիչ ոնց որ շատ խրթին ստացվեց, պարզ հակաինտուիտիվ հարցեր տամ։ Եթե այսքան ուժեղ ենք, նախկինի այդ սա ամոթալի էջերը ճակերտավոր փակված են, բա սեպտեմբերին ինչի է պատերազմ լինելու։ Կամ ինչի է աղետալի լինելու, իսկ ինչի է պարտությամբ ավարտվելու, եթե այսքան զենքեր ունենք։ Բայց եթե այսքան զենքերը չեն երաշխավորում հաղթանակը կամ գոնե ոչ ոքին, ինչի համար է այդ, կամ եթե այդ զենքերը եւ այլ բաներ երաշխավորում են խաղաղություն, բայց մենակ այս իշխանության օրոք խի, այսինքն ինչ որ իշխանապողություն լինի, այդ զենքերը իրանք հետ տուն են տանելու, թե կոնկրետ իրանք որպես իշխանություն ինչ որ առանձին, ոչ թե որպես Հայաստանի Հանրապետություն, այլ իրանք որպես էլիտա ինչ որ առանձին պայմանավորվածություն են Ալիևի հետ, այսինքն դա ոչ թե իսկական խաղաղություն է, այլ դա ուղղակի համաձայնություն է, բանավոր, ոնց որ բանավոր համաձայնությամբ Սյունիքից տարածքներ հանձնվեցին, այդ թվում Գորիսկապան ճանապարհը, սրանք լուրջ հարցեր են, ընկերներ։ Ու այս զորահանդեսը ինքը մի կողմից ես հասկանում եմ, մարդիկ կարիք ունեն, ու իդեպ ինքը շատ նենգաբար ոնց որ այդ չարաշահում է, էլի։ Մարդիկ, սովորական մարդիկ, որ sense մերպես խորտակված չեն այս ամենօրյա քաղաքական լրահոսի, հոսանքների, գիտության, իմ դեպքում, ձեր դեպքում լրագրության մեջ, այս սովորական մարդիկ են, որ կարիք ունեն նաև ինչ-որ ուժեղ պատկերների, կարիք ունեն ինչ-որ հզորություն զգալու, հատկապես այսքան պարտություններից հետո։ Ես խոսում եմ սովորական պարզ հայ մարդկանց քաղաքացիների մասին, որոնց մի զգալի մաս երեք ներկա էր զորահանդեսին։ Հիմա լրագրողները ինչ-որ առանձին անեկդոտային դեպքեր ֆիքսել էին, որ ակնհայտ է, որ ԿՊ-ի բերած մարդիկ են, բայց վստահ եմ, որ լիքը սովորական մարդիկ էլ եկել են, որ զգան այդ ուժը։ Ինքը ցավոք լավ իմանալով, որ այդ պահանջարկը կա հասարակության մեջ, այսպես բան անում, այսպես մոլորեսնում խափում է, բայց էլ եմ ասում Ժորժ ջան, ինչքան էլ իշխանության մանիպուլատիվ մեքենան մեծ լինի, դուք ինքներդ ձեզ, ես չեմ այդ հարցը ձեզ տալի, կարեք հենց հիմա անջատեք գցեք մի կողմից, դուք ձեզ հարց տվեք, որ եթե սենց ամեն ինչ լավ է,
հոբ համակարգեր են, հրթիռներ են, SNN են, OTS-ներ են, ինչ-որ շունիկ ռոբոտ է, որը իդեպ էլ Ուկրաինայում գրեթե չի կիրառվում, որտեղ անարդյունավետ է։ Բա լավ սեպտեմբերին ինչի աղետալի պատերազմ լինելու, եթե իրենք չընտրվեն։ Այդ ստացվեց, որ մեր անվտանգությունը, մեր խաղաղությունը երաշխավորված է ոչ թե բանակով, ինչը իրանք փորձում էին երեկվա զորահանդեսով ապահովել, այլ իրանցով։ Իսկ դա արդեն նշանակում է, որ դա խաղաղություն չի։ Դա ուղղակի մի էլիտայի կողմից պայմանավորվածություն է մեկ ուրիշի հետ։ Ադրբեջանը Հայաստանի հետ չի եկել խաղաղության։ Ադրբեջանը համաձայն է չհարձակվել Հայաստանի վրա, քանի դեռ կա այս իշխանությունը։ Խի, դե որտեվ այս իշխանությունը կատարում է իր պահանջները, այդ դեպքում հարձակվելու իմաստ չկա։ Սա շատ պարզ է, եթե երկրների անուններն էլ հանես, ցանկացած երկու երկրի դեպքում նույնը կստացվի։ Եվ զորահանդեսի ու ընդհանրապես այս վերջի տարիների իրանց իբր ռազմական ձեռքբերումների մյուս տխուր կողմը, ուստեղ սահուն կերպով նաև գալիս ենք այսօրվա մեր գյուղատնտեսության ճգնաժամին ենք հասնում։ Նայեք, եւս մի նպատակ, ոչ այնքան երևացող կամ կիսաերևացող, Ռուսաստանից դիստանցավորվելն է ու հայ-ռուսական հարաբերությունները եւս մի մակարդակում խզելը։ Տեսեք, երեք իրանք հատուկ էին շեշտադրում սա, չգիտեմ, հնդկական է, էսի իրանական է, այն մեկը ֆրանսիական է, այն մեկը էսի միջական է, հա, չեմ հայրենական արտադրության է, դե արդեն ճիշտ ու չի հասկացվում, եթե ֆրանսիական, հնդկական անունը փոխում դնում են հայկական դիցանոն, չեղավ հայկական, բայց միգուցե ինչ-որ բաներ էլ իրոք հայկական էին, ասենք ATS-ներ բաներ։ Նպատակը շատ պարզ է, հայ-ռուսական հարաբերությունների այդ մի շերտն էլ արանքից հանել, որ երբ որ շուտ մեկը կանգնի, մի քաղաքացի, մեկը փորձագետ էական չի, ասի լավ, բայց ինչի ենք մենք Ռուսաստանի հետ շնամանում, ինչ ենք մեր կապերը խզում, բայց մենք որտեղից ենք զենք բերելու, ասեն ոնց խնդրեմ, պարադը չես նայել։ Մեր բակի մեջ ասում եմ, բա դու զառային տելևիզորով չես տեսել, այնա տես։ Հա, ասեմ, բա դու պարադը չես նայել, այնա տես ֆրանսիական, հնդկական, ալամաշխարհի զենք ենք բերում։ Սենց որ գնա հեսա Թուրքիայից էլ կբերենք։ Չէ, մենք Ռուսաստանի կարիքը չունենք։ Հիմա մեկը կարասի, բայց իրոք եթե տենց է, ստացվում է ճիշտ են ասում, չէ, ճիշտ չեն ասում, որովհետև զենքի շուկան ինքը բաժակի շուկա չի, էլի։ Ինքը քաղաքականացված շուկա է։ Հիմա օրինակ Ֆրանսիայից ոնց որ բաներ էին բերել, հրետանի էին բերել։ Դրա արկերը որտեղից են գալու։ Ազորում դրա արկերի տրամաչափը 152-էր, 150-էր, մի խոսքով տարբեր էր մեր ունեցած հետ սովետական, ռուսական բաներից տրամաչափերից, որտեղից է գալու դրա արկերը։ Հա, ենթադրաբար Ֆրանսիայից պիտի գա, որտեղից որ բուն բանն է եկել, սարքավորումն է եկել, հրանոթն է եկել։ Իսկ Ֆրանսիայից կարողանալու է միշտ անխափան գա։ Օրինակ եթե Թուրքիան օդային տարածքը փակի, օրինակ երբ որ ԵՄ-ում ինչ-որ մի հատ օրենք ընդունեն, դե ԵՄ-ն վերազգային չէ կառույց է, ինչ-որ մի սահմանափակում ընդունեն, Ֆրանսիան ասի կներես չեմ կարող, ես իմ տարածքը չի, իմ մաքսային տարածքը ԵՄ տարածքն է, չեմ կարող օրինակ արտահանեմ, կամ օդանավերով այդքանը ոնց է գալու, հազար հարց կա։ Նույնը Հնդկաստանից իրանք ինչ էլ որ բերել են, ով որ քիչ թե շատ թեմայից տեղյակ է, գիտի որ մի արանք խնդիր կար, լոգիստիկ, որտեղ Պարսկաստանի տարածքով պետք է կար, խնդիր կար։ Էական էլ չի իրականում ինչ խնդիր, հնդիկներ գցում Պարսիկի վրա, թե Պարսիկներ գցում հնդիկի վրա, թե իրականում սրանք էին մեղավոր, բայց կար այդ լոգիստիկ խնդիրը, որ ինքը Հնդկաստանից չէր կարողանում Պարսկաստանով գալ մտնել Հայաստան։ Այսինքն այդտենց հեռավոր երկրներից այն էլ աշխարհակաղակական տենց ինչ-որ լոքերով, հələ տեսեք, մի հատ Հնդկաստան, արանքում մի հատ Պարսկաստան, լրիվ ուրիշ աշխարհ։ Նույնիսկ Ֆրանսիան ընդհանրապես ավելորդ է խոսալ, որ այնքան հեռավոր աշխարհակաղակական առումով, որ իմաստել չունի խոսալ։ Իսկ այսօրվա պատերազմում ամենակարևորը, որ դու կամ ինքնաբավություն ունենաս, որը ցավոք, հա, ընդունում եմ դժվար է փոքր երկրների դեպքում, կամ էլ այն տեսակ լոգիստիկա, այն տեսակ մատակարարում, որ օրական քեզ կարող է հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր այդ բանը արկերից պետք է։ Այլապես դրանք ուղղակի դառնում են ինչ-որ բաներ, մեքենաներ 4 հակով, որ սպասելու են իրեն ժամին, մինչև ադրբեջանական հրթիռը կամ արկը կամ ականը կամ բանի անօթաչու թռչող սարքի հրթիռը գա հարվածի շարքիցանի վերջանա։ Հիմա նույնն էլ իրան գյուղմթերքի դեպքում են անում։ Գյուղմթերքի, գազի,
Իրանք ուղղակի ստեղծում են մի վիճակ, դիտմամբ հրահրելով ստեղծում են մի վիճակ, լավ իմանալով, որ գիտեք, այդքան տեղը Ռուսաստանի համեմատությունը հենց իրենց իսկ սիրելի այդ խորհրդանիշ կենթանու արջի հետ շատ տեղին է, որ արջը ուժեղ է, երբեմն շարժումները անկանոն է անում։ Հիմա սրանք լավ գիտեն, որ երբ որ իրանք հրահրում են Ռուսաստանն իր գործիքակազմում ունի մի քանի գործիքներ։ Մեկը ռազմական ներխուժումն է, որը ինչքան է Խոսան, Մոսան, չգիտեմ, Սալավյո, VSN-ը բացառված է, դա մոռացանք, մտ Ուկրաինա Թարազույց էլ չի ստացվում մարսել, դա մոռացանք, տակը ինչ ամենում, այս բաները, փաստացի դե ֆակտո էմբարգոները, դե ինքը դե ֆակտո է էմբարգո, ոչ դե յուրե, որտեղ դե յուրե մարդիկ ասում են ձեր, չգիտեմ, կոնյակի մեջ, սրա մեջ, նրա մեջ, գյուղմթերքի մեջ ու բացիլ են գտել, բակտերիա են գտել, ինչ են գտել, հետ եք տալիս, բայց բոլորս հասկանում են, որ դե ֆակտո դա բան է, էմբարգո է, ուղղակի իրավականորեն փաթեթավորված։ Իրենք լավ գիտեն, որ ռուսները դա են անելու, մտածելով, որ դե երևի խելքի կգան, բնականաբար խելքի չեն գա, որտեղ իրանց խելքի գալը հենց այդ է, իրանց ուզածը դա է։ Հաջորդիվ իրանք արդեն գիտեք այդ անեկդոտային դարձած մեջբերումը, որ սեփական գազն ենք ունենալու, հաջորդիվ ինչ է լինելու, 1 տարի Հայաստանում շատ էժան բան կլինի, գյուղմթերք կլինի, այդ թվում Ծիրան, որտեղ այդ սաղ արտադրանքը տեղական որ Ռուսաստան չգնաց, բայց ում է դա հետաքրքիր մեզնից բացի ջերմատներ, ջեռուցում։ Իրանց դա հետաքրքիր չի։ Այդ իրանց հետաքրքիր չի, բայց դա տարածվում էր ժողովրդի 90%-ի վրա։ Գյուղմթերքի 90%-ը գնում է Ռուսաստան եւ ինչ են անելու։ Դե ասում եմ։ Իմիջայլոցը տարածել էր սա տման, հա, որ Սննդի անվտանգության տեսչական մարմին այդպես մի բան։ Ուրեմն պարզվում է, որ Ռուսաստանը 20-ից 27 է այստեղ ստուգումներ անցկացրել եւ մի շարք խնդիրներ է գտել։ Հիմա շատ հետաքրքիր է մեր կողմից այդ պատասխանատու այդ մարմինը պիտի հայտարարություն տարածի, եթե իսկապես կամ պիտի հերքի ասի, այդպեսի բան չի եղել, կամ եթե դա այդպես է, ինչ է նշանակում, իրենք թույլ չեն տալիս եւ այդպեսի այդքան խնդիրներ ունեցող բանը մենք պիտի դրա դեմ պիտի առնեն, թե չէ։ Դա նշանակում է որտեղ է սպառվելու, նշանակում է որ սպառվելու է Հայաստանում, ճիշտ է։ Հա, նայեք, դե էլ եմ ասում, ես այդ ոլորտի մասնագետը չեմ, ես հասկանում եմ։ Էդկար, իրենք կարողանան խաբել, ասենք, ինչքան ասեմ, մի ամիս, 2 ամիս հետո։ Չէ, հավերժ կանան խաբեն, եկեք ասեմ մեխանիզմը։ Հիմա այդ նույն ձուկ գյուղատնտեսական բաները, չգիտեմ, չի գնում, մնում է այստեղ եւ շատ էժան, եւ այդ արտադրողը սննկանալու է, դա մենակ այդ բանը չի, չէ, այդ մշակողը չի, չէ։ Այդտեղ 1000 շղթական սովորական գյուղացուց, բանվորից, չգիտեմ, մթերողից եւ այլն եւ փող շղթայի մեջ տեսեք քանի հոգի է։ Ինչ է տեղի ունենալու։ Մոռացվել է երևի հիշացնեմ որ մի անգամ իրանք չեմ հիշում իրանց որ падգամավորներ որ չինովնիկներ ինչեր կանգնեց հայտարարեց ասես չեք կարող գյուղում ապրեք եկեք քաղաք։ Դա մոտապես իրանց ուզածն է որ Հայաստանը վերածվի քաղաքպետության, դա ըստ որում բնավ ես ինչ-որ դավադրության բաներ չեմ ասում։ Ինչ են ուտելու։ Ով։ Այդ քաղաքի ժողովուրդը ինչ է ուտելու։ Թուրքական ուտելիք։ Թուրքական գյուղատնտեսական արտադրանք։ Այս տարի լավ էժան կլինի։ Այսինքն սա նաև ծրագրավորված անում են, որ գյուղերը հանձնեն։ Հա։ Մնա մի Երևան։ Հա, ըստ որում իրանց մեջ կան մարդիկ, տխրահարճակ, որոնք հանրային չեն ասել, բայց կան արժանահավատ վկայություններ, օրինակ լրագրող ազգային գործիչ Նարի Հոխիկյանին վկայությունները, որ իրանց մեջ կան այդպես օլիգարխներ, որոնք համարում են, որ հայնջված կլինի, որ լինի Երևանը կողքի գյուղերով, տենց որպես մի հատ քաղաքպետություն մնացածնել թուրքերը թող օբյեկտներ դնեն, բան անեն եւ այլն։ Այնպես որ սա ընդհանրապես բան չի։ Հա, պլյուս նաեւ բանի կհիշեք իրակնոջ նախկին ներկա, նախկին գծիկ ներկա, թող իրանք բարձեն, իրակնոջ հիշում եք միարանք Չարենց էր ցիտում, այդ չեմ ուզում հիշացնեմ։ Իսկ միարանք ինքը մի քանի ստատուս վրա գրեց Իսլանդիայի մասին։ Չէ, չեմ հիշում։ Հա, մի հատ բան արեք, չփորեք, գտեք, այն որ բարբերաբար Չարենց էր դնում, այդ ոճով Անայի մասին եք ասում, հա։ Այդ ոճով ոնց որ ամսվա մեջ մի 3-4 գրառում Իսլանդիայի մասին։ Ու ինչ շեշտադրումներով Իսլանդիան չունի բանակ Ամերիկան նրա անվտանգությունը հոգում, բայց Իսլանդիան ունի շատ ուժեղ դիվանագիտություն։ Իսլանդիան այնքան փոքր է, ընդամենը 200-300 հազար մարդ է ապրում, բայց փողոցները շատ պուպուշ են, կոկիկ են, հասկացեք ուր է տանում։
այնպես որ սա ընդհանրապես դավադրության մասին չի, սա առնվազն անհամեստ հարց, բայց Իսլանդիան ունի ցեղասպան հարևան Թուրքիա, ցեղասպան հարևան Ադրբեջան, անհամեստ հարց է, բայց օվկիանոսի մեջ շպրտած է։ Դա եմ ուզում ասել, ունի։ Չէ, չունի։ Այսինքն, հա, այդ հիմա գարով գյուղում որտեղից մենք հասանք այս թեմային։ Այս տարի լավ էժան կլինի, սննկացողը կսննկանա, իրանք ասեն ախպերը քեզ պետք է։ Չէ, դա վերջանալու է, արդեն գյուղատնտեսություն մյուս տարի ոչ մեկ ոչ խաղող, ոչ քեզ պետք է այդքան ճկռում ես, արի քո համար բան, Երևան, քաղաք Երևան, իսկ հետո դե հա, ասել ձեզ ինչ-որ բան պետք է ուտվի, այդ կլինի շատ էժան բանը։ Շատ կլինի շատ էժան թուրքական, եւ ես ձեզ հավատացնում եմ, եթե ամեն ինչ էսպես մնա։ Ես ձեզ հավատացնում եմ, որ Թուրքիան չի պատրաստվի անգամ էժան բամբերի եւ կարճաժամկետ կարող է մի 2-3 ամիս։ Հավատացեք Թուրքիային առանձնապես ոնց ասեմ պետք չի իրանք ծայրահեղ կարիքի դեպքում միայն կգնան երկրորդ ցեղասպանության, հա, եթե ծայրահեղ կարիք լինի կգնան։ Թուրքիան գուցե ինչ որ ժամանակ բանանի, բայց այդտեղ Ադրբեջանը մի մոռացեք Ադրբեջան կա։ Հա, այնի կա։ Ադրբեջանը կանի։ Եվ մեծ հաշվով տարբերություն չկա, էլի իրանց համար։ Վերջնարդյունքի մեջ տարբերություն չկա։ Ադրբեջանը կանի ցեղասպանություն նորից, թե Թուրքիան կանի ցեղասպանություն նորից։ Չէ, հատկապես որ ցեղասպանությունը այդ մարդկանց կենսաբանական մահը չի։ Ցավոք նույնիսկ մեր ազգային տենց պատմագրության ազգային նարատիվի մեջ մենք այնքան ենք ասել 1 միլիոն մարդ, 1 միլիոն անմեղ մարդ սպանվեց, հետո այդ 1 միլիոնը 15 թվականին կհիշեք սրբադասվեցին եւ այլն, որ մի բա ցեղասպանության մասին մեր պատկերացումները իրոք գալիս քարանում են 1 միլիոն մարդու մահվան վրա, որոնք ռեալ գոյություն ունեցող մարդիկ էին եւ սպանվեցին։ Դա ճիշտ է, բայց ցեղասպանությունը մեկ է չի, ցեղասպանությունը դա է, որ եթե 1.5 միլիոն մարդը չսպանվեր, չցեղասպանվեր, Հայաստանի բնակչությունը հիմա կարող է 15 միլիոն լիներ։ Ոչ թե 2.8, 2.7, 3 էլ չկա։ Չէ, դե ցեղասպանությունն եւ տեղահանություն, հայրենազրկում, Չէ, քանակական մասին եմ խոսում, չէ, բարձա։ Ես քանակականի մասին եմ խոսում, որովհետեւ ինչի՞ է նաեւ հիմա դժվար ներկայացնել Արցախում տեղի ունեցած որպես ցեղասպանություն։ Ես ինչ հարց եմ ուզում տալ, հա, որտեղ մենք թերացանք, որ ի վերջո 8 տարի, հա, դե հիմա փաստորեն 8 տարի հիմա ես այս հարցը կտամ, գիտեմ, կասես պիտի ավելի շատ հետ գնանք, որ հասկանանք, որ դու ինձանից լավ գիտես, որտեվ ուսումնասիրում եք, հետազոտում եք եւ այլն, որ միջև հիմա ու ճիշտ է նկատում, եթե մենք միասին գնանք շրջենք Երևանի կենտրոնում եւ ոչ միայն կենտրոնում, գյուղերում բան չկա, այդ տագնապը չկա, այդ սարսափը, որ մեզ սպառնում է սով, սառնամանիք եւ հայաթափություն, ցեղասպանություն Երևանում, Էջմիածնում եւ ամենուր։ Ինչի մենք դա ինչ որտեղ թերացանք, չկարողացանք մեր ժողովրդին դա հասցնել։ Հա, հիշում եմ, որտեվ եթե այդ գիտակցումը լիներ, այս անտարբերությունը ընտրությունների նկատմամբ կամ միջև հիմա ընդհանրապես Նիկոլն ու իր թիմը չգիտեմ որտեղ պիտի լինեին, այս մարդուն դեռ շարունակում են ինչ որ մարդիկ դեմքի նայել կամ բարևել կամ ընդունել կամ չամաչել եւ ասել ձայն ենք տալ, կամ այս մարդը ունի մեկ ձայն։ Ժողովրդին երկիրը ցեղասպանության տարած մարդը, Արցախը կործանած, Հայաստանի Հանրապետության տարածքները հանձնած 5000 զոհ, 10000 հաշմանդամ, այս ամեն ինչը ինչ է եղել, որ ներվել է իրեն, չգիտեմ, եթե ինքը կա հրապարակում, ուրեմն դա ես չգիտեմ, կամ հիվանդ ժողովուրդ է, մենք չպիտի ամաչենք ասել, որ հայ ժողովուրդը հիվանդ ժողովուրդ է։ Համաձայն չեմ։ Կամ շատ վատ ենք աշխատել, չեն կարողացել հասցնել, սթափեցնել, որ կամ այնքան խորքային ատելություն կա, ինչ ասեմ, այսպես մարդկանց մի հատ մեջ շերտ քիչ առաջ էլ ասեցի դրա մասին, որ իրենք են աբիժնիկ իրանց չկայացած կյանքի համար շարունակում են վրեժ լուծել կայացած մարդկանցից եւ ավելի վատ բան ասեմ Հայաստանից, պետությունից, պետականությունից իրանք վրեժ են լուծում իրենց չկայացած կյանքի համար, մարդը իր կյանքը չի կայացել, ունի բազմաթիվ հարցեր, դե քանի որ տհաս եւ տգետ է, կյանքը չգիտի, որտեղ նորմալ մարդը գիտի, որ կյանքը այդպեսին է, դի պայքարես, որ կարողանաս արարես, ստեղծես, որ կարողանաս դուրս գալ, ոչ թե աբիժնիկ տականքի պես վեր ընկնես եւ թշնամի համարես մնացած բոլորը։ Կամ այնքան խորքային է մնացած, որ
Ավելին ասեմ, 65 պլյուսները պատրաստ են կործանել իրենց երեխաների ճակատագիրը, իրանք կործանում են իրենց թոռների ճակատագիրը, բայց իրենք շարունակում են այս տականքին պաշտպանել, որ միայն թե իրանց վրեժը լուծեն, գրողի ծոցը վաղը Երևանը չի լինելու, ու ասենց արդարացնեն, ասեն սուտ դատարկ բաներ, խոսում դա մեզ հետ կապ չունի։ Որ կար ինչ, վերջում Դե կար է, որ քեզ չէին մորթում, օրինակ, ու դու սովի մատնված չէիր։ Այս շատ լուրջ խնդիր է, լավ, ձեր հարցը շատ կառուցողականն էր, ինձ սկզբից թվաց պետքա բան անենք, շատ խորանանք, դարտլամիջ լինենք, բայց չէ, հարցը շատ կառուցողական էր, ես այն նույն ձև կփորձեմ պատասխանել։ Հիմա եկեք թվեր չհրապարակեմ, որովհետև թվերից զատ պետք է նաև լիքը այլ բան հրապարակեմ, քանի որ նախընտրական շրջանում որոշակի օրենսդրական կարգավորումներ կան, ինչպես կարելի է սոցհարցումների արդյունքներ հրապարակել, որ հիմա այդքանը չնստեմ ցած ասմունքի երեկոյի պես կարդամ, ուղղակի ասեմ, որ կառավարության մասին է խոսքը, ոչ ՔՊ-ի, առհասարակ կառավարությունը որպես ՀՀ կառավարություն, հա, ինչ որ կա հիմա դե ֆակտո ուզենք չուզենք։ Կառավարության գործունեության գնահատականը համեմատած փետրվարի, դե մեր նախորդ հարցումը փետրվարին էր եղել, հայկական նախագծի իրականացրած, աճել է։ Հիմա հասկանանք ինչի հաշվին է աճել, հիմա ասենք շատ տեխնիկական բանից սկսում եմ ու գամ մտնեմ ձեր փիլիսոփայական հարցի մեջ։ Աճել է, ուրեմն, այսպես ասած թոշակների բարձրացում, որը մենք շատ լավ գիտենք, որ իրականում շատ փոքր շահառու խմբի համար է։ Գնաճի կողքից, միևնույն է շարունակում են թոշակառուները սովի մատնվածություն։ Առողջության այդ բանը, ապահովությունը, որը էլի սահմանափակ խմբի համար է, այնպես չի ամբողջ ազգի համար է, եւ այնպիսի մի բեռադրել պետական բյուջեի վրա, այնպիսի մի բեռադրել հիվանդանոցների ու պոլիկլինիկաների վրա, որ ուղղակի ասենք ճկռում են այդ մարդիկ, չզարմանաք, ոնց որ զինվորականները 2018-ից հետո սկսեցին կամած իրենց կամքով դուրս գալ թոշակի գնալ տաքսի քշել, հիմա չզարմանաք, որ հեսա տաքսիստ բժիշկ տաքսիստները տեսնեք, որովհետև անհնար է ուղղակի այդքան այդ ծավալի մեջ մի հատ այդքան մունակ սրանովից տեսեք են կարճամիտ մարդիկ ոգևորված են, բայց մի հատ առողջապահական համակարգ ինքը ավիրելու է, ապագայում ինքը ավիրելու է, բայց ոչ մեկ չի մնա, որովհետև կարճաժամկետ այս պահին հատ բան օգտվեցի, վերջ։ Հիմա տեսեք, եւ դրա արդյունքում կառավարության գործունեության գնահատականը ինչ որ չափով աճել, այական չի ինչ չափով եւ այլն։ Հիմա տեսեք, կարելի է մարդկանց մեղադրել, այդ դուք ռետորական հարց եք տալի, ասում եք, իսկ միգուցե մարդկանց մեջ խնդիր, օրինակ մեղադրել, ասել դե այդքած ունեն ինքնության վրա, ստամոքսով են ապրում եւ այլն եւ այլն։ Ախր ստամոքսով է չեն ապրում 500,000 թոշակառու այսօր էլի շարունակում է սովի մատնված մնալ։ Այդ 10,000-ը բան չի տվել, որ հատկապես մեկ ամսից չի լինելու։ Ամեն դեպքում։ Ես ուզում եմ ուրիշ բանի վրա ուշադրություն հրավիրել։ Եթե մարդիկ ապրում են ստամոքսով, ինչպես հաճախ ընդդիմադիր խոսնակները առանձին մեր գործընկերներ պնդում են։ Բա ինչի օրինակ Սերժ Սարգսյանի կողմից ներդրված սոցփաթեթի համակարգը, որ երևի այսօր արդեն տես մոռացվել է, որ տես բան եղել է ժամանակին, դե հիմա էլ կա, բայց մոռացվել է ով է ներդրել։ Այդ սոցփաթեթի համակարգը օրինակ, եթե մարդիկ ստամոքսով են համատարած ապրում, բա ինչի չկանխեց 2018 թվի իրադարձությունները։ Դա լուրջ բան էր։ Հիշեցնեմ սոցփաթեթը ինչ էր, եթե մարդ կա որ օգտվում է, բայց մոռացել է նույնիսկ։ Դա որոշակի սոցիալական ապահովության երաշխիքներ էր պետական սեկտորի ժարգոնով ասած բյուջետնիկների համար, որը հանգստի իրավունք էր տալիս, ոչ թե հանգստի իրավունք էր տալիս, այլ ապահովում էր այդ իրավունքի իրականացումը ֆինանսապես Հայաստանի եւ Արցախի տարածքում։ Եվ նաեւ պարտադիր դու պետք է այնտեղ էլ պարտադիր բաղադրիչ կար, տարեկան գոնե մի անգամ այն որ գործատուն զանգում նույնիսկ ստիպում էր արդեն դեկտեմբերի 20-ները որ սկսում էր, ասում էր անալիզները չես հանձնել, գնա էդի անցի, որ մարդը գնար, այդ ռեգուլյար արյան անալիզ բան դե մի քանի բան փաթեթով կար, անվճար անցներ։ Ինչու։ Ահա, որովհետև մարդիկ այդքան էլ ստամոքսով չեն ապրում, մարդիկ ապրում են հոգով, ինչքան է մենք sense նայենք, ասենք ախպեր ուրա թե հոգի շատ լավ կա։ Ինչու է պատճառը հետևյալն է, ավելի ուժեղ են գտնվում են քաղաքական սուբյեկտները, կուսակցություն, ուժ, պետություն, էական չի, ովքեր ավելի լավ են կարողանում իրենցով անել, յուրացնել տառապանքի բացատրությունը, ովքեր ավելի լավ, ավելի պարզ, ավելի մատչելի, ավելի գրավիչ են մարդկանց կարողանում բացատրել, թե մարդիկ ինչու են տառապում։ Իսկ մարդիկ միշտ համարում են, օրինակ տառապում են։
բոլորը։ Հիմա դուք կարող ասեք, բայց կան ինքնավավ մարդիկ, կան, իրանք ամեն հասարակությունում 5%-ը չեն գերազանցում։ Մնացած 95%-ը համոզված է, որ ինքը ավելի լավ պիտի ապրեր, քան ապրում է։ Դա մարդու բնույթն է։ Հատկապես այսօրվա մարդու, որը ունի հեռախոս, եւ ասենք բացում է մի ռիլա մոտը բերում, որ ինչ որ մեկը կներեք մի քիչ փողոցային արտահայտության համար կայֆեր կայծերի մեջ է։ Ու ինքը չի ընկալում, այդքան ռեֆլեքսիա չի անում, որ ախպեր կարող է այս մարդը պապական հարուստ է, կամ ես իմ ինչ ռիսկերի ա դիմել, վարկերա վերցրել, բանա արել, երիկամնա ծախել, որ հասել է այս հարստության, դե ես այդքանը չեմ այ, դրա համար չեմ հասել, չէ, ինքը ուղղակի տենում է իրապես եւս մի մարդ, որը այդ բարիքները ունի, իսկ ինքը չունի։ Ինքը տեսնում է Էդգար, թե իրան ուղղակի այդ պատկերը չէ։ Այդ պատկերը տալիս են։ Հիմա ես կարծում եմ, որ այս խնդիրը ավելի շատ նախկին իշխանությունների մեջ է, ինչու։ Երկրորդ նախագահի ժամանակ արվել է ահռելի բան, եղել է ամենաանվտանգ շրջանը Հայաստանի, ոչ մի թիզ հող չենք զիջել, վախեցած սարսափած պահել է, ավարտեմ էլի Էդգարը, պահել է Հայր Ալիևին, որդի Ալիևին եւ տնտեսական ոչ միայն տարածաշրջանում ամենաթռիչքային փայլուն տնտեսական զարգացում եւ աճ է արձանագրվել Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, ավելին, այն Ղարաբաղ Բարաբասի նման, եթե Հայաստանով շրջեք, բացի այն որ այդ մութ ցուրտ այդ ամեն ինչը վերականգնվեց, ոնց շրջեք, դա կառուցվել է Ռոբերտ Քոչարյանի ժամանակ։ Ուզում ես գնա Հյուսիսային պողոտով, ուզում ես Կասկադով գնա, ուզում ես թունելով անցի, ուզում ես Երևանը շրջանցող բաներով անցի, ուզում ես գնա օդանավակայան, ուզում ես գնա Դավթաշենի մոտ, այս ամենը սիրելի հայրենակիցներ, այս ամեն ինչը դուք վայելում եք միայն եւ միայն իր շնորհիվ նրա, որ կա Ռոբերտ Քոչարյան, որ իր ժամանակ սա եղել է։ Ինչու դա ձեզ մոտ տեղ չի ասել, որովհետև Ռոբերտ Քոչարյանը եւ Ռոբերտ Քոչարյանի թիմը չի ունեցել այն գիտակցումը, որ միայն անելը փաստորեն քիչ է, դրա համար դու պետք է շատ ուժեղ PR ունենաս եւ 1000 անգամ դրա մասին խոսել։ Մարդը, ես մարդ գիտեմ Հյուսիսային պողոտայից իր հավաբնի դիմաց ստացել է 3 տուն, ինքը ատում է Ռոբերտ Քոչարյանին։ Ավարտած տականք։ Այսինքն իրան, որովհետև ասել են, որ Ռոբերտ Քոչարյանը քո թշնամին է։ Ուզում ես հարցնես ինչի է քո թշնամին։ Այդ մարդը ծաղկեցրել է երկիրը, այդ մարդը Արցախը հզորացրել է, ամուր պահել է, ուժեղ պահել է, հզոր նախագահ ա եղել, տնտեսություն աճել է, դու էլ քո բոմժանոցից 3 տուն ես ստացել, չի կարող ինքը բացատրի։ Ինքը անասուն բաներ դուրս կտա, բայց քանի որ իր ուղեղում հետո Ռոբերտ Քոչարյանի դեմ ինքը Ռոբերտ Քոչարյանը չի ունեցել այդ գիտակցումը, դժբախտաբար խելքը չի հասել, ոչ էլ իր թիմի խելքն է հասել, որ դա մտցնել մարդկանց ուղեղի մեջ, այդ գիտեք, այդ Աղասի Այվազյանն էր, ես ձեզ ասեմ, ես բավականին երիտասարդ եմ, ես էլ այդ գիտակցումը չունեի, Աղասի Այվազյանի հետ մենք չասեմ մտերմություն, բայց այսպես հարաբերվում ենք, շփումներ ունեինք, ինքը ասում էր կմեծանաս, կհասունանաս, կհասկանաս, որ ինքը բանա, թիվ 1 տղեն է։ Ասում է, հա, ասում է, ամեն օր գնում եմ Կասկադի վերևը կանգնում եմ, այս տղեն, հզոր տղա է ու շենացնող տղա է, քարը քարի վրա դնողը ու ամրացնող տղա է։ Աղասի Այվազյանը միշտ ասում էր, ինքը ճիշտ է, որտեվ իմաստուն մարդ էր եւ շատ խելոք մարդ էր, մեր գրող Աղասի Այվազյանի մասին եմ խոսում։ Այդ կարող էր գիտակցել Աղասի Այվազյանը, բայց շարքային քարած ինքը տուն աստանում, ինքը ատում է Ռոբերտ Քոչարյանը, որտեվ իր ուղեղում անասունները մցրել են, որ Ռոբերտ Քոչարյանը քո թշնամին, ասում է Ռոբերտ Քոչարյանի ժամանակ սպանություն ա եղել, ասպես անասուն։ Ինչ սպանություն, ինքը չգիտի։ Ասում է թիկնապահը քաշել, ասում ես լավ, թյուրիմացություն ա եղել, թիկնապահը դատվել ա, դրանից հետո ինչ սպանություն, ինքը դեբիլ ա, բան չունի ասելու, բայց այդ անասունի ուղեղը, այն տականքները մցրել են եւ այն թյուրիմացություն թիմը Ռոբերտ Քոչարյանի չի գիտակցել։ Գալիս եմ Սերժ Սարգսյանին։ Ես մի քանի անգամ ասել եմ, ուրեմն անձնագրային բաժին կլինի, սոցիալական այս անձնագրային կադաստր, չգիտեմ, նոտար, բանկեր, բանկային համակարգ, մի քանի համակարգ, ես ասում եմ եվրոպական երկրների եւ Ռուսաստանի հետ համեմատած Սերժ Սարգսյանի ժամանակ փայլուն համակարգի մտցվել մեր իրականության եւ փայլուն ուղակի եւ դրան պլյուս ոնց որ դուք ասեցիք սոցիալական այդ համակարգը նորից գալիս ենք նրան ուրեմն ինչ էր կարելի էր ես էլ ինքս խմբագիր եմ այո դա արել եմ այդ քննադատությունը կար ուրեմն հավատացրել էին Սերժ Սարգսյանին, ինչ որ մարդիկ, ինչ որ թիմակիցներ, լավ է, խոսքի ազատություն է, արևմուտքն է թող գալացվի, այդ օկուպանտները, իրանք արդեն եկել էին օկուպանտները, ու ինչ բերանները գալիս է Սերժ Սարգսյանի թիմի վարկաբեկեն։ Սերժ Սարգսյանն էլ հետ է։ Ինչքան հնարավոր է վարկաբեկեն, որպեսզի այդ սաղ կեղտոտնա, չգիտեմ ում համար, ինչ որ մեկը մաքուր մնա, վարկաբեկե, սա է պատճառը, ոչ թե որովհետև չեն գիտեմ, մարդն էլ հավես չունի մտածելու։ Մարդուն ասում ես ընկեր,
Սերժ Սարգսյանի ժամանակ, եթե 6 միլիարդի զենք տվել են թշնամուն, դա նշանակում է մի 20 միլիարդի զենք Սերժ Սարգսյանը ունեցել է, այդ իր շնորհիվ ունեցել ենք։ Ընկեր, այսօր քեզ երկաթով եսի միջով խափում է, իմիջիայլոց դրա մեծ մասը էլի Սերժ Սարգսյանի շնորհիվ է այդ ժամանակահատվածի։ Էլի գալիս ենք նրան, որ Սերժ Սարգսյանը կամ այդ թիմը այդ գիտակցումը չի ունեցել եւ թույլ են տվել, որ օկուպանտները եւ լրատվամիջոցներով եւ հակաքարոզով այդ ամիջով մարդկանց ուղեղում մտցնել, որ քո հերոսը, քո արարողը, քո ստեղծողը, քո նախագահը, քո հայը, քո թշնամին է։ Էս է խնդիրը։ Բան են արել, սխալներ են թույլ տվել այդ առումը, ոչ թե գործ չեն արել, գործ արել են, մարդիկ գործ արել են, ուղղակի այս գործը ով որ պիտի ներկայացնել, թույլ են տվել, որ սա հակաբան գնա իրար դեմ։ Իմ ասածը այն է, որ Նիկոլը տեսեք ինչ է անում, սովիա մատնել թոշակառուներին, չգիտեմ ինչի տեղադրել թոշակառուներին, ուրեմն ես իմ ինչքան պատիկ գնաճա, բերել եմ մի հատ քրճո 10,000 տվել, այնտեղ 1000-ը պատիկ թանկացած մո թոշակը 10,000-ը 10,000 վոլկանալը մի ասում ես 10,000 այդպես է։ Դե թողիկ բացատրեմ տարբերությունը։ Տարբերությունը այն չի, որ արել են թե չեն արել, նույնիսկ ներկայացնել չներկայացնելու մեջ չի։ Ես էլի եմ կրկնում, մարդը միշտ ուզում է ավելին, քան ունի։ Այսօր ինքը չի էլ խորանում այդ արդեն իսկ ունեցածը ինչքանով է իր շնորհքը, ինչքանով է պետությանը, ինչքանով է ինքը պրոստը ժառանգությունն է ստացել հորից մարդը միշտ ուզում է ավելին, քան ունի, մարդկանց 95%-ը։ Եվ հաջողում են այն քաղաքական սուբյեկտները, որոնք կարողանում են ավելի պարզ, ավելի մրցունակ, ավելի մատչելի ձևով բացատրել, թե ախպեր ես խի ավելին չունեմ։ Ես ավելին եմ արժանի, ես մի հեռախոս, այս անդերը քիչ է, սրանց պիտի 2 հատ լներ։ Չէ, իրան 10,000-ը տվել եք, մի մասը բանա, սոցիալական այս բանը արել եք, ինքը անդադասում եք, ասում եք գնացել եմ աչքս վիրահատել եմ։ Այս ընդդիմությանը բացատրում էին, ասում էին դու, այդտենց էլ տեղ չհասավ, Հայաստան Դաշինքին ասում են քո առաջնորդը, չգիտեմ քանի անգամ բարձրացրել է թոշակը։ Դրա մասին խոսեք, չէ։ Իրանք վերջին եսին որ կետն են։ Իսկ միջև իրանք մտածում են Նիկոլը գնաց էս մի հատ տեսեք ինչ ժուլիկական քայլ արեց։ Դե արի Էդգար, բացատրի։ Բացատրում եմ խելոք մարդ կա, որ նստի քեզ լսի հասկանա։ Չգիտեմ, շատ։ Չէ, բայց ես պարզ եմ բացատրում։ Ես ասում եմ, որ իրանք, այտենց էլ ես հենց ամենակարծր հատվածին չեմ ասել, չեք թողում հասեմ։ Իրանք կարողացել են շատ պարզ բացատրել, ինչի հայ մարդը չունի ավելին, քան ուզում է ունենալ։ Թողեք ասեմ, իրանք ասել են Ղարաբաղի պատճառով, ֆու, վերջապես ասեցի Անժելա։ Իրանք բացատրեն դրա պատճառով դուք ապրում եք վատ, որովհետև այդ կա։ Այն ժամանակ շատ ավելի դժվար էր դա տեղ հասցնել, բարդ էր, բայց միևնույնն է, կար այդ մարդկանց մեջ։ Իսկ ինչ պետք է անել այն ժամանակվա իշխանությունը։ Ձեր ասածը կիսատ է, այո, նախ իրանք բնականաբար պետքա ցույց տային իրանց արածը, բայց մեկը գալու էր այդ 95%-ը, ասել, հա, բայց ես ավելին եմ ուզում, խի ավելին չկա։ Ու իրանք մի տարբերակ ունեն, թե մի լուծում ունեն, իրանք դի շուռ գային ասեն թուրքերի պատճառով, բայց իրանք դա չեն ասել։ Իրանք այդ հարցի պատասխանը չեն տվել։ Դա է խնդիրը, ոչ թե իրանք Դավթաշենի մոստն անդե գցած է։ Երևում է։ Խնդիրը չի երևում։ Մարդը 3 հատ տուն աստացել չի երևում այդ մարդու համար։ Մարդը մաշկի վրա զգում է։ Որովհետև այն մյուս որովհետև թշնամական ճամբարը իրան բացատրել է, որ խի չորրորդը չունեմ, բա։ Դե թշնամական ճամբարին պիտի տեղը դնեին, ոչ թե թշնամական ճամբարի Մենակ տեղը դնելով չի ախր, մենակ տեղը դնելով չի, այդքան ռեպրեսիվ բան իրանք չունեին, ոչ թե ցանկություն ունեին։ Իրանք դու պետք է կարողանաս կոնտր բացատրություն լինել։ Թշնամական բանակի Արբանյակին տարեդրել էին իրանց ծոցը Նիկոլին։ Դրանից ավելի թշնամական քայլ։ Պետք է Նիկոլի հոգեկերտվածքը փոխվել, այդ մարդը այն գլխից ատում էր հայ ժողովրդին։ Դա ինձ եք բացատրում։ Ձեզ չեմ բացատրում, ես ասում եմ, որ դա որ դուք ասում եք, սա էս է, դեցեք ինչ սկոպից խաղալ։ Լավ, եկեք բարձ ասեմ, էլի Հայաստանը։ Այսօր էլ են նույն բանը անում, այսօր էլ ընդդիմադիր Սամվել Կարապետյանը, Սամվել Կարապետյան, ալո։ Դու աշխատում ես, ասենք, մի հատ այնես խմբագրի հետ, որ ասում է, որ այս երկիրը Ռուսաստանի հետ Յուղ մթերքի 90% գնում է Ռուսաստան, այն խմբագրի, որ ասում է, այս երկրի նաև թշնամիներից մեկը ամենագլխավոր բանը է Պուտինն է ու Ռուսաստանը։ Խելքի տաշե։ Ինչ խմ, չգիտեմ, թող գնան իմանան։ Ես դիտեմ կոլեգայան, չեմ տալու։ Եթե այդքան բանը, այդքան փողերի մեջ, այդքան մանխելք են, ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Իմ ասածը այն է, որ օբյեկտիվորեն, քարոշչությունը դրանք մի կողմ, օբյեկտիվորեն հայ ազգը, որպես ազգ, վատ է ապրում թուրքերի մեղքով։ Բայց ցավոք սրտի ոչ մի նախկին էլիտա դա ռիսկով չի կանգնել այդ մասին ասել,
Ընդհակառակը մտածել եմ, որ հնարավոր է ինչ-որ ձև թուրքերի հետ լեզու գտնել, Ռոբերտ Քոչարյանն ասաց, որ անհամատեղելի ենք մենք ադրբեջանցիների հետ։ Համարեցին ՀՀՇ-ացիները համարեցին հետամնացություն։ Իրանք քանի որ այնքան սուպեր զարգացածներ են։ Դե ամեն դեպքում ես մի հայտարարության մասին չեմ խոսում, այլ պետական գաղափարախոսության։ Փոխարեն այդ վակուումը լցրեց ճշնամական ճամբարը, որ ասես չէ, դուք հատ եք ապրում Ղարաբաղի պատճառով, հայ դատի, այդ ցեղասպանության թեման, որ այդքան հիշում եք եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա իրանք մի հատ էլ իշխանության են եկել ու արդեն արդյունաբերական չափերով են այդ քարոզչությունը արտադրում։ Մենք ոչ այն վաղտ ենք կանգնել տենց բառացի ասել, ոչ էլ հիմա։ Հələ լավ է փառքաստո, որ գոնե այս 300,000 ադրբեջանցիներ բերելու թեման թեկուզ եւ ուշ, հուսանք ոչ ուշացած, ընդդիմադիր հիմնական բանը, ֆավորիտ ուժը Հայաստանը բարձրաձայնում է։ Որ թեման։ Ինչ, այս 300,000 թուրք բերելու թեման։ Տեսակ, ինչ հոտառություն ունի Նիկոլ։ Նիկոլը հասկացա, որ դա խնդրեմ է։ Շան հոտառությունն է հասկացա, ասես սուտ է, սուտ։ Դա բանը կա է, ամեն օր Նիկոլ Ալիևն ասում սատկացնելու եմ, ձեզ բերելու եմ։ Ռիսկ չի անում, չի համարցակում, ասի Ալիև, ես ինչ ես ասում, արցակվել է։ Ով ասում, Ալենն ասում, Ալեն դες չի ասում, նա է ասում, եւ всё։ Ինքը հասկացավ։ Այսօր մենակ այնքան ժողովրդական լեզվով ասած ճկուն է այդ առումը։ Հա, դե իրականում լավ, ինչքան էլ մենք բան անենք, թերագնահատենք, ասենք մարդիկ չեն հասկանում, բայց դե հանակ բան չի էլի, ոչ թե 300,000 ստե թուրք բերեն։ Գոնե բնազդի մակարդակով, երբ որ արդեն այդքան հարցը մոտենում է, մարդիկ վախը զգում են, ինքն էլ դա լավ գիտի եւ այո, ճիշտ եք։ Միանգամից սկսեցին հերքել, բայց ես ասեմ, իրանք հետո ոնց են բան անելով։ Նախ իրանք խնդիր չունեն, սուտ ասեն, հետո ասեն դե այ քեզ բան այդ վաղ տենց էր, հիմա սենց է։ Օրինակ 21 թվականի քարոզարշավի ժամանակ կանգնում տենց կրկոտ ոճով Արցախը մարդը պահելու էր, ինչ է խոստանում։ Ասում են Արցախի հանրապետությունը ունի ապագա եւ այլն։ Պատերազմը բերեց։ Բայց ոնց կարան իրանք այդ բանը էլի փորձեն ջրից չոր դուրս գալ, ուղղակի կասեն, որ բայց ով ասես, որ այդ մարդիկ ադրբեջանցի են, այսինքն ինչի եք դուք մարդու պատկանելությունը։ Ունենալու Էդգար արդեն իմունային համակարգը իջած, մի 20,000 ադրբեջանցի եկա, վերջացած კი բացատրելու կարիք էլ չեն ունենալու։ Ով է իրանց կանչելու, ասի մա տարի պատասխան, ով է կանչելու, ոնց են կանչելու, ասեն արի պատասխան տուր։ Բերում է 50,000 ադրբեջանցի կբերի, հետևից էլ գալու են ավարտվելու ամիսների ընթացքում։ Հիմա այս ժողովուրդը թե ուզում է հասկանա, չի ուզում հասկանա, չգիտեմ, բայց իհարկե նաև մեծ խնդիր կար ընդդիմության, որ Նիկոլը այո կարողանում է ստերով, այլանդակ ստերով, կործանելով այնուամենայնիվ մոլորեսնել, խաբել։ Բայց մի բան էլ էս թուրք բերելու հետ կապված, նայեք, ոնց մենք կարող ենք հիմնավորել մարդկանց, որ այո իրոք եւ Ադրբեջանն է պատրաստվում այստեղ 300,000 Ռամիլ Սաֆարով բերի եւ նաեւ Հայաստանի ներկայիս իշխանություններն են դրան կողմ։ Շատ պարզ է։ Ադրբեջանը 2020 թվականից սկսած բազմիցս այդ մասին հայտարարել է։ Սա հիմնավորում 1։ Հիմնավորում 2-րդ Հայաստանը լուրջ հակազդեցություն չի կարող ցույց տալ եւ չի ուզում ցույց տալ։ Հայաստանը լուրջ հակազդեցություն դրան ցույց չի տվել։ Կարող է ԱԳՆ-ի կայքում հիմա որ փորփրենք ինչ որ լղոզված պատասխան գտնենք։ Բաժին են բացել որ հատուկ Արևմտյան Ադրբեջան, այսինքն Հայաստանի այս տարածքները տնտեսապես, այսինքն գրավելու հատուկ։ Բա Նիկոլ ինչի համար են անում, որ դու հիմա խափում ես։ Այդ օրակարգը Արևմտյան Ադրբեջանի այսպես կոչված օրակարգը հետևողականորեն առաջատան ոչ միայն Ադրբեջանը, այլ նաև Թուրքիան։ Երրորդ, Հայաստանի դե ֆակտո պաշտոնյաներ կան, որոնք ազգային ժողովի ամբիոնից, ճեպազրույցների ժամանակ բաց այդ մասին ասել են, որ մենք պետք է դադարենք մոնոէթնիկ երկիրներ, այո, ինչ որ պահի կարող է այստեղ նաև Այո, ինչ որ պահին այստեղ կարող է նաև ադրբեջանցիներ ապրեն եւ այլն, հա։ Եվ ամենակարևոր ապացույցը, որ երբեմն ինքը абստրակտ է, բայց ինքը կարող է դաժե ավելի հեշտ օգնի մեր դիտողներին հասկանալու, թե լավ, ի վերջո խի պետք է այս մարդիկ դրան կողմ լինեն։ Ախր պատճառը շատ պարզ է։ Դա օգնելու է իրանց հավերժ վերարտադրվել, հավերժ իշխանություն ունենալ։ Իրանց իշխանությունը ճիշտ էր ասում ականջը կանչի Աստված ազատություն տա Բագրատ arczepiskopos Սրբազանը։ Իրանց իշխանությունը չարիքի իշխանություն է։ Իրանք միայն չարիքի մեթոդներով կարող են վերարտադրվել։ Ու առաջի տեղում վախն է։ Այսօր իրանք ոնց են վերարտադրում վախի միջոցով։ Մենք չլինենք լինելու է պատերազմ։ Մենք չլինենք խաղաղություն չի լինելու։ Այն մնացած թրիփ մռիփ լալյա լուլուլներ են։ Հիմնական ժողովրդական զանգվածները իրանք վախեցնում են պատերազմով։
Պատկերացրեք, որ այստեղ ապրում են թուրքեր։ Կապ չունի 10 հոգի, թե 300,000 հոգի։ Իրանց քարոզչության հաջորդ, ենթադրենք այդպես հիպոթետիկ դիստոպիկ Հայաստան։ Իրանց այդ ժամանակվա քարոզչական կարգախոսը լինելու է հետևյալը. մենք որ չեղանք, ազգամիջյան բախումներ է սկսվելու։ Մենք որ չեղանք, ռևանշիստները, ֆաշիստները, ազգայնամոլները եկան իշխանության, դա հակառակ է լինելու այս հաստատված բալանսին, բայց այդ մարդիկ են, չէ՞ մարդիկ։ Իրանք իրանք զրկված են համարելու, իրանք ելնելու են հայի խանութը ջարդեն, հայը ելնելու է իրանց խանութը ջարդի, Ադրբեջանը միջամտելու է, ասելու այն մարդկանց այնտեղ նեղացնում են, կոտորում են։ Ուզում եք տենց լինի, չեք ուզում, չէ՞, ուզում եք, չէ՞, խաղաղ ապրենք, դե ընտրեք մեզ։ Իրանց շահերից բխում է, որ այստեղ մենակ հայեր չլինեն։ Անդիմությունը ինչ պիտի ասի։ Անդիմությունը ինչպես է, միջև հիմա այդ երեք ուժերը չեն կարողացել բան դարձնել, որ առավոտ ու գիշեր դա ասեն, որ բերելու է Հայաստան չի լինելու, որ մտնելու են ձեր տուն եւ ձեզ ջնջեն։ Դե արդարության համար հիմա ուժեղ Հայաստանը ոչ միայն դա ասում է, այլ ոնց հասկանում ենք, ոնց տեսնում ենք հիմնական ինչ որ բան է դա դարձրել, քարոզչական թեզ 300,000 ադրբեջանցի, որ բերելու է եւ Հայաստան դաշինքի դեպքում միգուցե դա հիմնական չոր ասելիքը չի, բայց վստահ եմ, եթե այդպես ռեգուլյար դնենք նայենք ով ինչ ասեց, ով որտեղ քարոզչությանը հարցազրույցում, վստահաբար իրանք էլ են ասում։ Ծառուկյան Գայկին էլ իդեպ մի երկու բան աշկովը սնգել է, որ ասում է, որ ոնց կլինի թե թուրքեր բերեն բան, հետո նաեւ ինչ որ չափով հայտնի է, որ դա իր ռեալ մտահոգություններից է, էլի, որ կարա այստեղ թուրքանոց դառնա, ուղղակի որպես մարդ ոչ թեկուզ հրապարակային ասած, բայց էլի քիչ թե շատ հայտնի բան է։ Այլ հարց, որ գիտեք, սա շատ շուտ էր պետք ասել, սա 21 թվից էր պետք ասել, տեսեք, հեռու չեմ գնում։ Լավ, 21 թվի հունիսի 21-ից նշաձողը իջացնում եմ։ Ընտրությունների հաջորդ օրվանից պետք է այս քարոզչական աշխատանքը սկսվեր։ Ուժեղ Հայաստանի դեպքում դե այդ մարդիկ այդ ժամանակություն չունեին որպես քաղաքական ուժ, առաջի օրվանից դա պետք է լիներ, չպետք է լիներ այնպես, որ իրանց բրենդը դառավ աշխատատեղը։ Հիմա կարան ասեն նախբեր մարդկանց այդ հետաքրքրում չէ։ Եթե դուք ուզում եք այդ մատերիալիստական խաղակարտով գնաք, հարց չկա, բայց տեսեք Նիկոլը ինչ անում։ Նիկոլը չէ ասում աշխատատեղ, ասում է կայֆավատ։ Ասում է, ես 10,000 դրամ եմ տալի, գնաք բան անեք, լառնակապ ասածկա անեք, հա, պրոստը էլ ընդ փող չի մնա, ինչ-որ հյուրանոց բան վարձելու, բայց ոչինչ, դուք էլ գնացեք։ Որովհետև այս սպառողականության, նյութապաշտության արդյունքում հասարակությունը միաշճանի է ասել, որ թմրանյութի դեպքում ոնց է, չէ՞, պետք է դոզան անդադ ավելացնես։ Կարող է մի 10-15-20 տարի առաջ աշխատատեղի խաղակարտը աշխատեր, ինչ-որ մեկը այդպես տրիումֆալ կերպով մտներ։ Բարեբախտաբար հիմա ուժեղ Հայաստանը գնում է, տեսեք ինքը ասեց, որ ուղղակի շուտ էր պետք գնալ։ Այո, հիմա ասեց, որ բանը մենք թույլ չենք տալու, որ այստեղ հենց գանք իշխանության, որ այստեղ հող գնեն ադրբեջանցիները, որ կան ինչ որ այդ ուղղությամբ մտածում է, որտեղ հասկանում է, որ ադրբեջանցիներին բերելու է եւ վերջ։ Հա, ուղղակի էլ եմ ասում, այդ շուտ էր պետք անել, հիմա ինքը այնքան կարճաժամկետ է, ես երևի մի 2 շաբաթ որ այդ թեմայի վրա ֆիքսվել են, այսինքն ընտրություններից հազար։ Դե շուտ ո՞ն է, արդեն 8 ամիս է ինքը process-ների մեջ է, չէ՞։ Դե 8 ամիս 300,000 աշխատատեղ են ասում։ Սուրենյաց, քանի ամիս է անցել։ 300,000 աշխատատեղ։ Հա։ Ասում 8 ամիս է։ Սամվել Կարապետյանին որ ձերբակալեց արդեն 11 ամիս պատկերացնում եք։ Մարդիկ այն չէ, դե մենակ ինքը չէ։ Էդ եմ ասում, բայց ժամանակվանից պիտի սկսեին։ Իրանք այդ ժամանակը թիթեր նկարելու փոխարեն պիտի հասկանեն, որ եթե པարզ էր, չէ՞ որ այս ամեն ինչ ուր է տանում, պիտի սկսեին իրենք։ Իհարկե, որտեվ մրցել այս իշխանությունների հետ, ես էլի եմ ուզում սա ասել, սրանով վերակերում մի հատ հակառակ սուտը տարածում է ու դրա վրա հաստատում է բոլոր լրատվամիջոցներն էլ իր ձեռքում են։ Չէ, բայց սուտը մի կողմ, սա էլ ասեմ ավարտենք, իրոք իր հետ մրցել ազգային հարցից դուրս որևէ այլ դաշտում, դա շատ դժվար է, դա գրեթե անհնար է։ Նախ մի պարզ պատճառով, բացի սուտը մուտը, սաղ մի կողմ թողած, որտեվ իրանք գործող իշխանություն են։ Դու խոսած թոշակից, իրանք դա ռեալ կարան բարձրացնեն։ Դու խոսած աշխատատեղից, իրանք թեկուս կիսաձևական կիսային չկարան ստեղծեն դա արդեն իսկ անբարենպաստ մեկնարկային դիրք է։ Ցանկացած, ասենք, ինչ ասեմ, ստրատեգ մինիմալ իմացություններով գոնե գիտի որ հակառակորդին պետք է նեղություն պատճառել այնտեղ որտեղ իր ամենաթույլ տեղն է։ Երկու հարց էլ ունեմ, գիտեմ որ դու ժամանակ չունես, ուզում եմ նաև այդ երկու հարցի հետ կապված, եթե ինքը այդպես ինքնավստահ է, ինչու է գնում այսպիսի տերորի, հա, ինչի է ձերբակալում, դու եթե ինքնավստահ չես Անդրանիկ Թևանյանին ձերբակալում, Վարդան Ղուկասյանին ազատություն չես տալիս, Բագրատ Սրբազանին չես տալիս, այսինքն ինքը այնուամենայնիվ վախեցած է որ չի ընտրվելու։
Թե ինքը հետագա զարգացումներից է, որ ինչ է։ Եկեք մեկը մյուսի հետ չխառնենք, ինքը ուղղակի իր շահերի տեսանկյունից, որոնք հակառակ են հայ ազգի Հայաստանի շահերին, բայց իր շահերի տեսանկյունից ճիշտ է գործում։ Այսինքն որպես ինչ պիտի հակառակ տանի։ Էլի ասում մեկը մյուսին չի խանգարում։ Իսկ կողմից կարող մտածի, դե եթե ես մեկը կրած ունեմ, դերից Ալենն ասում է 60 քանի տոկոս ունեմ, ի՞նչ է խանգարում իրան Անդրանիկ Թևանյանը, ի՞նչ է խանգարում Բագրատ Սրբազյանը, Աշոտ Երկաթը։ Տոկոսները ապահովվում են նաև, այո, այդ մարդկանց մեկուսացնելու այդ տոկոսները երկնքից չեն ընկնում։ Իմիջիալից Անդրանիկ Թևանյանը հենց սկսեց այդ ուղղությամբ սատկացնել, որ թուրքական դու թուրքերի սա է որ բերում է երկիրը բան, շատ կատեգորիկ եւ բան սկսեց, դրանից հետո ոնց որ գնավորվեց եւ որոշեց կամ Աշոտ Երկաթին կամ Վարդան Ղուկասյանի կամ Բագրատ Սրբազյանին, որովհետեւ իդեպ ստեղ սովորելու բան կա իրանցից։ Չէ, որտեվ իրանք հասկանում են, որ քաղաքական պայքարը դինամիկ process է, երաշխավորված ոչինչ չկա, անգամ եթե մեկնարկային դիրքերը լավն են, չեն նստում թախտին սպասում բախտին։ Այ լավ բան ասեցի Էդգար, սա պիտի մտածի նաև ընդդիմությունը, որ չմտածեն, էլի դե եթե այստեղ զիջում են, ինչ են, այսինքն դինամիկ պիտի պայքար գնաս, չի բացառում ինչ որ մի պահի, դա այնպես կորդ կա։ Ի վերջո մենք մի քանի անգամ տեսել ենք եւ հիմա բարեբախտաբար մենք ունենք առաջնորդներ, օրինակ այն Սյունիքի դեպքերից հետո որ ժողովուրդը դուրս եկավ պոդկաստ չկար առաջնորդ։ Անտեր դու ժողովուրդը գծած ոչ մեկ իր տնից դուրս չեկավ, տեր կանգնի, ճիշտ է։ Մի մասն ցրեց։ Այո, չունենք այդպիսի առաջնորդ։ Հիմա ես վստահ եմ, որ 3 ուժերից կամ 3-ի առաջնորդները, լիդերները միասին կամ 3-ից 1 կամ 3-ից 2-ը ինչ որ մի պահի դուրս կգան։ Այսինքն չպիտի ոչ մի վարքյան կանգնել եւ դատարել եւ հուսահատվել, որ այ վերջ Նիկոլա Սականի, այ վերջ թուրքերը այսպես պիտի շարունակել պայքարել։ Չէ, պետք է շարունակել պայքարել, ուղղակի պետք է պայքարել գրագետ, որովհետեւ երբ որ անգրագետ է պայքարվում, ընդհանրապես ոնց ասեմ, ոնց որ դրոշը տաս երեխուն ասած ջան, բարձրացրու, սա մեր զորամասի դրոշն է։ Երեխան չի կարա դա բարձրացնի, կգցի։ Դե հիմա ոնց օրինակ ուժեղ Հայաստանը, չգիտեմ, այդ գիտակցությունը եկա, որ ինձ մոտ տպավորություն է, որ նրանք ովքեր որ Սամվել Կարապետյանի խորհուրդ են տվել, տեսեք Գագիկ Ծառուկյանը այդ առումով արդեն բավականին հասուն է քաղաքականապես, բայց Սամվել Կարապետյանից մոտ քաղաքական դեմքեր չկան, որտեղից պատահել ինչ որ մարդիկ, որ մեծ մինուս է։ Այդ ինչ խորհուրդ էին տվել, որ պիտի բան դեմքեր չլինեն։ Չէ, մեծ մինուս է։ Ամեն անգամ մենք գալիս ենք նրան, որ քաղաքական գործիչները դրանք հարստություն են եւ ամենտեղ չի որ այս փոքր երկրում դու որտեղից ես գտնելու ասենք բաժնի պետին չի կարելի էլի մի ամսում դարձնել քաղաքական գործիչ Դե իրանք որոշել են այդ ճանապարհով գնալ անիմաստ է դա արդեն քննարկել ասել ասել Չէ անիմաստ չի հիմա օրինակ կարող են իրենք կա Խաչիկ Մանուկյան չէ կան գոնե հանրային դեմքեր կան հանրային դեպքեր դեռ ռուս չի կարելի է 10 օրվա ընթացքում բերել եւ այդ հանրավակներին իրենց խոսքով բան ուշ չի կան հանրային դեմքեր, հանրային գործիչներ, լավ քաղաքական գործիչների չէ, գոնե այդ խթանեք այդ հանրային գործիչները գան առաջին պլան։ Մարդիկ ցուցակի համար կյանք են տալի, դուք ասում եք խթանեք թող գան առաջին։ Չեմ ուզում դրան հավատալ, ես ուզում եմ հավատալ, որ գոնե անդիմադիր գործիչները հասկանում են, որ ապրել մեռնելու օրեր ենք ապրում մենք։ Հասկացողներ միանշանակ կան։ Այդ թվում առաջի դեմքերի մակարդակում, բայց խնդիրը շարունակում է մնալ ամենտեղ այդ հաջորդական շերտերը։ Եվ մյուս հարցը, վերջին հարցը, որ Նիկոլա ասում է, բանը դա ինչ է, ենթագիտակցորեն ինքը հասկանում է, որ ինքն է մղել, տարել այս ժողովրդին, այս գործանը, որ ասում է։ Ինքը դա գիտակցորեն էլ հասկանում։ Գիտակցորեն։ Եվ ինչի համար, ինչի պորտկաց հիմա ում տեսնում ասում է, օրինակ ես քիչ առաջ էլ ասեցի, մոտ տպավորություն էր, որ այդ շքերթի ժամանակ, երբ որ անցնում են, եւ ինքը մտքով ասում է, դու ինչ չես զոհվել։ Ինչ չեք զոհվել դուք։ Նայեք ոնց պատասխան։ Այդ հայությանն էր ուղղված այդ խոսքը, որ հայ դուք ընդհանրապես ինչ եք ապրում։ Դե մեծ հաշվով, հա, հայության, այսինքն հայության այդ պայքարող հատվածին, նայեք մարդը կարող ասի դու ինչ չես զոհվել, իրա թշնամուն։ Իսկ հասկանանք ինչեր ասում այդ մարդը։ Այդ մարդը խոսում էր, չէ, Ղարաբաղ, հայկական հարց, հողեր եւ այլն։ Դե այսինքն ստացվում է որ խոսում է այդ հարցից իրա թշնամին է։ Այս դա համար էլ եմ ասում 300,000 ադրբեջանցի բերելը իրանց ձեռք է տալի։ Իրանց вообще Հայաստանի չլինելն է ձեռք տալի, որտեվ իրանք իրական Հայաստանի, այմա առանց շակերտ, իսկական, այն ինչ որ կա Հայաստան։ Այդ իսկական Հայաստանի ու իսկական հայազգի հանդեպ իրանք շատ ծանր բաներ են արել։ Ես հիմա շատ մեղմ եմ ասում, որ եթերային արտահայտվեմ։ Եվ բնական բա եթե դա չլինի, իրանցից պատասխան պահանջողը չի լինելու։ Չլինի մի պատկերացեք անպայման կենսաբանականով, չնայած թուրքերը դրան էլ են հասցնել, որ կենսաբանականը չլինի։
Բայց չլինի գոնե սրան շահերի տեսանկյունից առաջին հերթին ինքնության առումով չլինի։ Որ բոլորը ընդունեն, որ հա դե այդ Ղարաբաղը մերը չէր, դա վաղուց տված էր, որ ճիշտ է սա, այն ինչ որ գնդիկներ էին դրել ոնց որ մառոժնու գունդելներ, յանի Արագածարի սիլուետներ, որ մերը մենակ է սա, Մասիսը ինչ կապ ունի մեր հետ, դա Մասիս չի, դա ոչ աղրի դաղ է եւ այլն եւ այլն։ Իրանց սա ձեռնտու, որ այդ քաղաքական հայությունը, որը կանգնի պատասխան պահանջի, ասի ինչ է սա արել։ Օրինակ ինչի է հոկտեմբերի 3-ներ, 4-ներ, 5-ներ, 6-ներ, եսին որներ։ Ինչի է այդ օրը դադարեցվել զորահավաքը, մոբիլիզացիան կոմպլեկտավորումը, բա այսինքն այնտեղ ինչ պետք է լիներ, այդ Ղարաբաղի բանակ ուղակի պետք է մաղվեր պրսներ վերաներ, ու վсё, թուրքերը մտնեին Ստեփանակերտ, ինչը որ համարյա ալնում էր։ Եթե պատերազմը չկանգնացնեին բանով, նաև ռուսական միջամտությամբ։ Այսինքն սաղ մեր անվտանգային ճարտարապետությունը շատ մեծ པարզ բանի վրա էր կառուցված։ Ինքը մի քիչ sense շախմատային երկայլ կոմբինացիա է թվում, բայց ինքը կարար աշխատեր, եթե այդքանը ճիշտ, եթե ազգային իշխանություն լիներ։ Մեր անվտանգային ճարտարապետությունը կառուցված էր մի པարզ բանի վրա։ Կա առաջնագիծը պահող զորքը, որը ինչպես բոլոր առաջնագիծ պահող զորք լայնածավալ ռազմական գործողությունների դեպքում դե կիսա դատապարտված է։ Իրանք պետքա ժամանակ շահեն թիկունքային զորքերի համար։ Դա հնչում է դաժան, բայց դա կյանքի օրենքն է։ Երբ որ հունիսի 22-ին Ստալինը ընդունեց որոշում տարիքային շեմը զորահավաքի բարձրացնելու, այդ սենյակում բոլորը լավ հասկանում են, որ այն բանակը, որ հիմա կանգնած է բելարուսական, ուկրաինական առաջնագծում, այդ բանակը ոչնչանալու է։ Եվ ինքը չէ, չավարտեցի, ես կարևոր է։ Մեր անվտանգային ճարտարապետությունը դրա վրա էր կառուցված, որ այդ առաջնագծում կանացնել պետք է շահին ժամանակ, Հայաստանը պետք է դիմեր Ռուսաստանին, ասեր դու իմ դաշնակիցն ես, մենք ունենք երկու ստեկ պայմանագրեր, այո, Ղարաբաղը քեզ չի վերաբերում, բայց Հայաստանը վերաբերվում է։ Ես հիմա քեզ խնդրում եմ ապահովել Հայաստանի արտաքին սահմանների անվտանգությունը։ Ռուսական բանակը պետք է այդ հարցում մեզ օգներ, մենք Հայաստանում ինչքան զորք կա, պետք է տանեինք Ղարաբաղ ու կռվեինք, ու չպարտվեինք, ու հաղթեինք։ Իրանց որ հարցնես ասես բախի դադարեցրիք բանը, խի ամբողջ կորպուսներ չտարակ Ղարաբաղ, այլ ինչ որ ստեղից մի վաշտ ընդեից մի գումար տակ, ասեն դե բա Հայաստանի հարցն էր էլի, օտենց անտերուդուս չենք թողել։ Այդ Հայաստանի հարցը պետք է լուծվեր Ռուսաստանով։ Ոնց որ արդեն հոկտեմբերի 20-ից սկսեց լուծվել, երբ որ եկան սկսեցին Սյունիքում դրոշակներ դնել, որ թուրքերը չգան շշկռված շակերտավորը տեղել մտնեն։ Դա էր մեր ճարտարապետությունը։ Ռուսաստանին չեն դիմել, ընդհակառակը ֆլեշմոբեր են անելու, մինչև այսօր ճիշտ է շատերը ջնջել են դա, բայց մինչև այսօր չի զանգելու հաշթեգերը կա։ Այդ չի զանգելու հաշթեգ դնողների խղճին է նաև 5000 հոգու արյունը։ Այդ որ հաշթեգ եք դնում Facebook-ում չի զանգելու, յանի ձեր կուրքը չի զանգելու Պուտինին, այդ ձեր խղճին է նաև այդ տղեկի արյունը։ Չզանգեց։ Դե խիղճ կա։ Ռուսական զորքն այստեղ չեկավ, ստեղի ՀՀԶ ունել, չգնաց իր մյուս կորպուսին պաշտպանության բանակին օգնության, եղավ են ինչ որ եղավ։ Всё, այսքան է, մերվայնացա։ Շնորհակալություն։ Բայց վերջերս խոսում էի Անդրանիկ Միրանյանի հետ, ասաց, որ հիմա էլ ամենակարևորը մեզ պետք են անձնազոհ մարդիկ, որ կարողանան տանել ժողովրդին։ Հա, մի բանի հասցնել, չէ։ Դե ընդհանրապես երբ որ ամեն ինչ վարի է գնում ինստիտուտներ, խորհրդային պետություն, հա, գնում ենք անձնազոհ մարդկանց հույսին։ Ազգի ու անդունդի միջև սահմանը ոչ թե ինստիտուտներն են գծում, այլ մի քանի ուղղակի անհատներ, քանի որ երեգել մայիս 28-ներ, լավ, այս մեջբերման ավարտեն գեթերը 1919-ին մեր բանակի հրետանու պատասխանատու Քրիստոֆոր Աստվածատուր հետո անունը փոխեց Աստվածատուր Արարատյանը նամակ էր գրում իր ընկերներից մեկին եւ նամակի մեջ հստակ գրում էր 19 թվականի փետրվար ասում էր եթե մինչեւ այսօր հայ ազգը ու Հայաստանը կա եւ մեր հետ հաշվի են նստում մենք պարտական ենք 3 մարդու Արամին, Դրոյին եւ Սիլիկյանին այդ լավ ուրիշ չի դա խոսում է նրա մասին որ ոչ մի ուրիշ բան չէր մնացել որ ազգին բնաջնջումից փրկեր այլ ուղղակի ինչ որ անհատներ իրենց վրա դա տարան Շնորհակալություն։ Ձեզ